Ձեր անունից 2020 թվականին կտնկվի եւս 150 կաղնի Սոճի եւ Ընկուզենի։ Արթուրն ու Աննան իրենց հարսանիքի 150 հյուրերին տարոսիկի փոխարեն այս վկայականները բաժանեցին։ Հաշվարկել էին մոտ 120 000 դրամ են ծախսելու հուշանվերների վրա, որոնք հետո ոչ մի օգուտ չէին տալու։ Որոշեցին կանաչ հարսանիք կանեն, տարոսիկի փոխարեն լոռու մարզում ծառեր կտնկեն։ Շատ ավելի շատ ենք ծախսել, քան նախատեսել էինք տարոսիկների համար, բայց միևնույն ժամանակ վստահ ենք, որ արդյունքը, որ մենք կունենանք, միանշանակ արժե։ Նորապսակները MyForest Armenia-ին դիմեցին գաղափարը կյանքի կոչելու համար ու հավաստագիրել ստացան, ասում են, տանը հպարտությամբ փակցնելու են։ Հուսով են այլ զույգեր էլ իրենց պես կվարվեն ու գարնանը նորապսակների այգի կհիմնեն։ Համել դե հայկական այդ դե տղամարդ ծառ պետքա տնկի, տղա ունենա տուն կառուցի, միանգամից մեկը ոնց որ հանեցինք էլի։ Համուսիններն այս քայլով նպաստում են մեր երկրում կանաչ տարածքների ընդլայնմանը։ 2020 թվականին մեր երկիրը հավակնոտ ծրագիր ունի։ 10-րդ ամսի 10-րդ օրը հայերը 10 միլիոն ծառ են տնկելու ամբողջ հանրապետությունում։ Global Innovation Forum-ին վարչապետի այս հայտարարությունից հետո շրջակա միջավայրի նախարարությունում արդեն աշխատանքային խումբ է ձևավորվել։ Քննարկում են, որտեղ, ինչպես ու ինչ ռեսուրսներով են ԱՄԱ-ի տարածքները անտառի վերածելու։ Հայաստանի բոլոր մարզերում կերականացվեն ծառատնկեր, բայց ոչ բոլոր մարզերում է, որ դա կլինի անտառի տեսքով։ Առնվազն 500 000 մարդ պետք է ծառ տնկի, անգամ Սփյուռքից արդեն սկսել են հետաքրքրվել։ Նպատակը ոչ միայն ծառատունքն է, այլև անտառի կարևորության, անտարվերականգնման աշխատանքների մասին մարդկանց իրազեկելը։ Զուգահեռ պետք է նաև խնամքարվի, այսինքն մի քանի տարի շարունակ, մինչև 5 տարի արդեն մեր անտառի կամ ՀՊՏ-ների աշխատակիցները կիրականացնեն խնամքը։ Որ նորատունք Սոճին, Կաղնին, Հացենին ու Վայրի պտղատու ծառերը հետո կանաչեն եւ մեզ թթվածնով ապահովեն, Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամը ՖԱՍՏ-ը նորարարական լուծումներ է փնտրում։ Դրանք կարող են լինել օրինակ հողի խոնավության բարձրացումը, ծառատունքից հետո տնկված ծառերի մոնիտորինգի իրականացումը, որի համար կարող են անհրաժեշտ լինել օրինակ QR կոդերի միջոցով մեխանիզմների լուծումների ստեղծումը եւ նաեւ օրինակ տվյալների բազաների ստեղծումը, որպեսզի հետագայում հետևեն թե ինչպիսի արդյունք է ունեցել ծառատունքը։ ՖԱՍՏ-ում հիմա հավակնոտ մի գաղափարել են քննարկում՝ ծառեր տնկել դրոնների միջոցով։ Միգուցե կարող է Հայաստանում մշակվել անօթաչուսարքի միջոցով ծառատնկման հաջողված լուծում եւ կիրառվել 10-10-20 ծառատնկի շրջանակներում։ 10-10-20 անունով այս ծառատունքն առաջին մեծ քայլն է Հայաստանը պարտավորություն է ստանձնել մինչև 2050 թվականը անտարածածկ տարածքները կրկնապատկել։ Սա նշանակում է 265 000 հեկտար լրացուցիչ անտառի տնկում։ Շրջակա միջավայրի նախարարի տեղակալի խոսքով այս 10 միլիոնը կդառնա նախավարժանք հետագայում արդեն 30 միլիոն ծառ տնկելու համար։ Նախնական հաշվարկներով այդ մեծածավալ աշխատանքը կմեկնարկի 4-5 տարուց։